Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, շարունակում ենք նախորդ շաբաթ սկսված ազգային ժողովի հերթական նիստը։ Նախ շնորհավորենք մեր գործընկեր Արմեն Եղիազարյանին, ծննդյան տարեդարձն է այսօր։ Տեղադրենք քարտերը և գրանցվենք, գրանցում։ Հարյուր ինը պատգամավոր է գրանցվել, քվորում կա, սկսենք աշխատանքները և աշխատանքը սկսում ենք նախորդիվ քննարկված նախագծերի քվեարկությունից և այսպես քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ոստիկանության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և ոստիկանությունում ծառայության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն, իմ քայլը խմբակցությունը պարմերզան 20 րոպե ընդմիջում է խնդրում։ Հայտարվում է 20 րոպե ընդմիջում։ Որ ջան, որ բան որոշեցի։ Որ չի